Ավելի բարեկամներ, գործընկերներ, ես գիտեմ, որ կարուննա եւ այդ ամեն ինչը ձեր ուսականության վրա ուղղակի անմիջական կապ ունի, բայց այստեղ մենք պետականության հետ, պետականության զարգացման կարևոր հարց ենք քննարկում եւ գտնում եմ, որ պետք է ուսականությունից զուտ կամ ուսականությունից դուրս կարողանանք նաեւ բանականության ավելի շատ ապավինենք եւ հարցերն ու պատասխանները բանականության շրջանակներում լինեն։ Հիմա ես պարոն Զենալյանին իմ հարցը չտվեցի, որովհետև նույն տրամաբանության որ քաղաքական այն ուժը չի ներկայացնում պարոն Զենալյանը, որը որ այսօր ամբողջ կառավարությունն է կազմավորել, եւ ես ենթադրում եմ, որ երբ որ պարոն Զենալյանի հետ առանձին մենք որպես իրավաբաններ զրուցենք, նա իմ հետ համակարծիք կլինի շատ հարցերում, դրա համար հարցս ուղղում եմ ձեզ որպես հարակից զեկուցող։ Տեսեք, իմ պատկերացմամբ հարակից զեկուցողի ֆունկցիան գործառույթի նրանում պետք է լինի, որ վերհանի այն խնդիրները, որը որ ներկայացվել է որպես օրենսդրական նախաձեռնություն, եւ դա փորձի հասկանալ, արդյոք հաղթահարելի խնդիրներ են, թե անհաղթահարելի խնդիրներ են։ Եթե հաղթահարելի են, ապա դրական եզրակայություն տա, եթե անհաղթահարելի են, ապա բացական եզրակայություն տա։ Ես պարզապես մի երկու նախադասություն այսպես որ նայում եմ, սրանք հարցը հետ եմ ասում, ես նախաբաններ հիմա արդեն հիմա տեսեք, կառավարությունը որպես ակնկալվող արդյունք հստակ գրել է, որ այս որոշումը, որ կայացնում ենք, առավել արդյունավետ կառուցվածք ենք ստանում եւ դրանով շատ խնդիրներ ենք լուծում։ Ես ուզում եմ հասկանամ, դուք որպես հարակից զեկուցող, տեսել եք այն չափանիշները, որով կարողա գնահատել, թե արդյունավետությունը ոնց է բարձրանում այս կառուցվածքով։ Եվ եթե այդ չափանիշները տեսել եք, խնդրում եմ լուսավորեք մեզ նաև այդ հարցում, որ մենք էլ այդ չափանիշները վերցրած չափենք արդյունավետությունը այս օրենսդրական նախաձեռնությունը։ Եթե չափենք, տեսնենք, որ լավ նախաձեռնություն է, կրիվ չենք անում։ Եթե տեսնենք, որ այդ գործիքը որպես այդ ի վերջո հարցը, խնդրում եմ ասեք, որոնք են այդ չափանիշները, որոնք միջոցով դուք ուսումնասիրել, գնահատել եք եւ արդյունավետությունը գնահատել եք, արդյունքում գալով դրական եզրակայություն։ Արագ, մենք խնդրում ենք պատասխանել։ Նորից ես վերադառնամ Սամանացյան 147 հոդվածին։ Ես ինչու էի 147 հոդվածը շեշտում եւ շեշտում այն բացառիկ դեպքը, որ այս դեպքում տրված է, որ նախաձեռնությամբ, որ այս դրական նախաձեռնությամբ այս դեպքում հանդես գալու բացառիկ իրավունքը տրված է կառավարությանը։ Այսինքն այդ չափելիություն եւ այլը դա արդեն սուբյեկտիվ ընկալման հարց է։ Այսինքն ես այո վստահ եմ, որ արդյունավետ է լինելու այսպիսի այս կառուցվածքով կառավարությունը, որովհետեւ դա մեր կառավարությունն է, որովհետեւ այդ ծրագրին, կառավարության այդ ծրագրին ես կողոեմ քվեարկել։ Որովհետեւ ես համոզված եմ, որ այն քաղաքական թիմը, որ այսօր ձևավորել է կառավարությունը, ինքը հաստատ հաջողել է ու արդյունավետ կառավարում է իրականացնելու։ Ձեզ որպես ընդդիմություն, ասենք, կարող է դա չբավարարել, դա ես հասկանում եմ, դա ձեր իրավունքն է, կարող է ձեզ նույնիսկ ձեռնտու լինի, ասենք, ներկայիս կառավարության ձախողումը որպես ընդդիմություն, բայց դա չի նշանակում, որ այսպես ենք, ի սկզբանե պիտի որը մեկ իրավունք ունենա կառավարության ձգտումը եւ կառավարության ցանկությունը հենց ի սկզբանե կասկածի տակ դնելու։ Այո, այդ արդյունավետությունը ես տեսնում եմ եւ համոզված եմ, որ մենք դրական եզրակացություն պիտի տանք այն ձևին, որը որ կառավարությանն է անջրում, որովհետեւ կառավարությունը այդ ձևով իրականացնելու իր ծրագիրը, իրականացնողը կառավարությունն է։ Ես արձագանքեմ, պարոն Ավակյան, ես չեմ խուսափի անբարու անվանել այն մարդուն, ով որ երբևէ ցանկանա, որ հայրենական կառավարություններից որևէ մեկը ցախող ընդդիմություն լինել է, չի նշանակում, որ ինչ որ մեկը կարող է այդպիսի ցանկություն ունենալ։ Դա անբարոյականություն է եւ ես դա կարող եմ ապացուցել օդում, ջրում, ցամաքում, բնարավոր բոլոր եղանակներով։ Հա,
Այնպես որ այդ հարցը ինչ չանդրադառնանք, հա։ Ինչ վերաբերում է ձեր հարց պատասխանը, ինչ չբավարարեց, որովհետև ես ասում եմ, դուք որպես հարակի զեկուցող պետք է չափելիության գործիքները տեսնեիք կամ չտեսնեիք եւ ասեիք կա թե չկա, որով դրական կամ բացական եզրակացություն տա։ Դուք ողում եք կատարում սահմանադրության մի հոդվացի, որը ըստ էության տալիս է բացառիկ իրավունք, եւ դուք այդ բացառիկ իրավունքը ձեր խոսքում նշեցիք որպես սուվերեն իրավունք։ Սուվերեն իրավունքը բացառապես պետությանն է, մի քիչ էլ ժողովրդին։ Անձին կամ պետական մարմինը երբևէ սուվերեն իրավունք չի կարող ունենալ։ Հարաբերություններում ինքնը ժողովրդինն է, միջազգային հարաբերություններում կարող է։ Այո, պետության, բայց ոչ պետական մարմին։ Պետական մարմին ես խնդրում եմ ավարտեմ, պարոն ելույթի համար հնարավորություն ունենալ։ Տեսեք, մինչև 15-16-րդ դարն էր, որ մարդիկ համարում էին, որ սուվերենը պետական մարմինն է, դեմս միապետի։ 15-16-րդ դարից էսկոն սուվերենությունը կամ պետությանն է, կամ ժողովրդինը, կամ երկուսինը միաժամանակ։ Դրա համար խնդրում եմ այդտեղ ուշադրություն դարձրեք, հա։ Ինչ վերաբերում է ձեր արդյունքը, որ կառավարությունը ինչ բերեց, եթե ես նրան վստահել եմ այն ժամանակ, հիմա էլ պետք է վստահեմ, սա ներողություն, բայց ճիշտ դիրքորոշում չէ, եւ կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքական գործիչը եւ հատկապես պետական գործիչը այս տրամաբանությամբ չպետք է առաջնորդվի։ Ներողություն։ Շնորհակալություն։ Պատասխան